Սիրելի երևանցիներ, նախ օրակարգի հետ կապված մի քիչ զարմանք, տարակուսանք եւ ճակերտավոր անհանգստություն է հարուցում այն հանգամանքը, որ արյուտես, որ այս նիստին ու մի նախորդ նիստին էլ Սամվել Ալեքսանյանի հետ փոխկապակցված ոչ մի շինթույլտվություն ու հողի նշանակության փոփոխություն չի բերվել, մի բան պատահած չլինի հանկարծ։ Ուրեմն քննարկող հարցերի վերաբերյալ նախ պիտի արձանագրենք, որ հերթական անգամ դատական ատյանում Մայր Հայաստանի փաստարկները, Մայր Հայաստանի հայցը արդարացվեց, մեր գործընկերները եւս կանդրադառնան դրան եւ ավականու անդամ Սոնա Աղեկյանի մանդատից այստեղ ցինիկ կերպով զրկելը դատարանը համարել է ոչ իրավաչափ, ինչպես կարմիր կետագծերի վերաբերյալ եւ այլն եւ քաղաքականից զատ նաեւ իրավական հարթությունում է, որ Մայր Հայաստանի քայլերը տալիս են, այսպես ասենք, զգալի արդյունքներ եւ հաղթանակներ են գրանցում։ Հատուկ ուզեի անդրադառնալ այս օրակարգի հետ կապված այս հարցին, այս արտոնությունների մի առանձնակի հայտնագործություն, ինչ որ մի բան չկար էլի, որ ասենք 4 ամիս հաշվարկեցինք, հետո նոր հասկացանք, որ այս բաները պետք էր փոխել։ Սա կարելի էր բերել դեկտեմբերին այս ամեն ինչը, այս արտոնությունները, ակամայից մտածում ես, որ հաշվարկ եղել է այնպեսին, որ այս 4 ամսում ինչ հավաքվեց, լավ է, այ հետո նոր արտոնություններ կտանք, հա։ Հիմա անդրադառնալով թե նախորդ նիստին, թե այսօրվա նիստին առհասարակ այս արտագաղթը, որ տեղի է ունենում դահլիճից նիստի ժամանակ, հերթական անգամ վկայում է այն մասին, որ ավականու ինստիտուտը որպես կառույց արժեզրկելու, հեղինակազրկելու այդ սողացող գծի շարունակությունն է, ինչը չի կարող որևիցե լավ բան ասել գործող իշխանությունների մասին, իսկ առհասարակ նախորդ նիստին տրանսպորտի երևանցիների 17000 երևանցու բերած նախագծի հանդեպ այդ վերաբերմունքը, այդ երկչոտ, այդ փախուստը, այդ ճողոպրելը դահլիճից ամենամեծ անհարգալից վերաբերմունքներ երևանցիների հանդեպ, թող ոչ մեկը չասի, թե գիտեք, ձանձրացել ենք, հոգնել ենք տրանսպորտի քննարկելուց, հետ դուք ձեր փաստարկների, ձեր վիճակագրության, ձեր թվերի մեջ վստահ եք, ոչինչ չեք ուզում կոծկել, ոչ մեկի արածը չեք ուզում պարտակել, ոչ մեկի վատ կառավարումը չեք ուզում սվաղել, ուզում է ընդդիմությունը ամեն նիստին բեր այդ նախագիծը, ձեր բանագործյանունն ինչ է, եկեք քննարկեք, ինչ եք բարդույթավորվում դրանից։ Ու դրա շարունակությունն էլ ինչն էր, բոյկոտի վերաբերյալ այդ տարբեր հերքումները, բոյկոտը առ այսօր շարունակվում է, ինչը ձեզ դրդել է արդեն օրենսդրական փոփոխությունների գնալ պարլամենտին բերել օգնության։ Բոյկոտի մասին է վկայում նաև ձեր հավաքագրումների ցածր թվերը։ Երբ որ նոյեմբերից անցակ կառավարումով անկանխիկի, թեպետ դա էլ էր թերի ինֆորմացիա, հայգերները շարունակում էին 100 դրամ վերցնել վարորդները, այդուհանդերձ այդ ժամանակ մինչև օրեկան 350,000 վերգետնյա ուղևորափոխադրման թիվ է հնչել գործակարգավարականների ժամանակ։ Նախորդի հնչածը լավագույն դեպքում 270,000 ուղևորի մասին է խոսում։ Այսինքն անգամ միասնական տոմսային համակարգը չի բերել այդ թվերը, որը կար դեռևս այն ժամանակ, երբ որ կիսով չափ կանխիկ էր, մասնակիորեն կանխիկ էր եւ մետաղադրամ ընդունող սարքերով էր։ Վիճակագրության տարբերությունը հանում ենք, ակնհայտ է, որ դա բոյկոտի թվերն են։ Առհասարակ կլինի աղբահանությունը, կլինի, չգիտեմ, տրանսպորտ, ցանկացած այլ ենթակառուցված, որ գրտում է քաղաքային իշխանության տնօրինման ներքո, այսպես կոռուպցիայի մետաստազները տարածված են, հովանավորչություն, փոխկապակցված ֆիրմաներ, այդպես շատ է խոսվում Լիլան Արմի մասին, չգիտեմ, Երևանյան լիճը ինչ վիճակում է, մենակ չասեք, պատրաստ է, նորմալ է, ամեն ինչ արված է, այդ նույն Լիլան Արմն է արել։ Մաշտոցի պողոտայի գետնանցումը 23-ին վերանորոգում, 24-ին վերանորոգում, այս տարի նորից վերանորոգման կարիք կա, այդ էլ բիդեկն է։ Իսկ Օմնիկոմը, պարոն Մանուկյան, ում է պատկանում, էլի ձեր հետ փոխկապակցված մարդու, Օմնիկոմները մետաղադրամ ընդունող սարքերն էր բերում։
հեքսադանում նա էլի ձեր հետ փոխկապակցված, նա էլ GPS սարքերն էր բերում։ Ինչպես դասականը կասեր, հոպոզով պոչով կենթանի չի կոռուպցիան է դա։ Ու որ ինքը այսօր ասում է, պահում էր գրպանները չենք լցնելու, բյուջեն ենք լցնում։ Չէ, հենց դրա գրպաններ լցնելու դեպքեր են։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ նաև հատուկ անդրադառնալ Գյումրիում տեղի ունեցած ընտրություններին։ Գյումրեցին մերժեց քաղաքացիական պայմանագրին եւ իր կոալիցիոն Եվրապաջանաղին։ Սիրելի երևանցիներ, Գյումրի վառ օրինակն է, որ քաղաքացիական պայմանագրի գնացքը վաղուց գնացել է եւ համապետական մակարդակով եկել է Ախուրյանցի անոյի վրեժի ժամանակը։ Հուսամ նաև Մայր Հայաստանը կպատասխանի այն հարցին, թե արդյոք իրենք կողմ են միութենական պետության Հայաստանի միացումը, որովհետև դուք անընդհատ Գյումրից եք խոսում, բայց հարցեր կան, որ մենք էլ ունենք ստեղ այս ամբիոնից ձեզ տալու։